Ուրեմն դու քեզ բիզնեսը կանեք։ Այն միշտ ես ինքս իմ մեջ, երբ որ հանկարծ լինում էր ինչ որ պահ, որ ես կոտրվում էի կամ նեղվում էի, ինձ նեղացնում էին կողքից կամ ասենք լիդեր էր գնում, ես դրանից նեղվում եմ, այլն դա ընդամենը տևում էր 5 րոպե։ Որովհետև ես շատ չէի խորանում ու միանգամից գալիս մտնում էի իմ սենյակ, դուռը փակում էի ու ինքս իմ մեջ ասում էի Սոնա, բայց դու քեզ խոստացել ես, որ դու անկախ ամեն ինչից պետք է հասնես քո ուզածին։ Ու հետո ինքս ինձ ասում էի, այո, ես խոստացել եմ, վերջ, անցավ 5 րոպե, երեխեք, մաքսիմում։ Ես դա իմ գլխից շպրտում էի դուրս ու սկսում էի ավելի մեծ եռանդով աշխատել։ Ու ունենալով այդքան մարդկանց կորուստ իմ թիմից, ես ոչ մի անգամ չեմ դոփել նույն տեղում կամ ստատուսներից չեմ ընկել, հա, իմ եկամուտները ճիշտ է, այդ պահին պակասում են եկամուտները մի քիչ, երբ որ լիդերները գնում են, բայց դա այն չէր, որ ես դրանից մեծ կորուստ ունենայի, որովհետև հենց ինչ որ մեկը գնում էր կամ ինչև օրս, երբ որ ես զգում եմ, որ ասում եմ, մարդը ալաբուլայ արևում, սրա վերջը գնալն է լինելու, հենց դա իմ մեջ արդեն կա, այդ կասկածը, ես իմ ուժերը տասնապատկում եմ, որպեսի ավելի շատ աշխատեմ, որ հենց այդ մարդը գնա, ես դրանից, դա իմ վրա վատ չանդրադառնա, ես արդեն ունենամ այն բազան, որը կլրացնի իր բաց տեղը։ Այս է ամենամեծ գաղտնիքը, որ դուք մշտապես մաքսիմալ, երեխեք ջան, ձեր ուժերը և ձեր աշխատանքը ներդնեք այս բիզնեսի մեջ։